Բարի առավոտ բոլորին, ողջունում ենք ձեզ Նոթեմում, բարի առավոտ, սկսում ենք մեր եթերը, միացեք եթերին, մի քանի րոպե ուշացանք, իհարկե հայտարարվածից կներեք, տակ, արդեն միանում են, տեսնում են, այսօր Samsung Galaxy S10 Plus-ն ենք մենք սկսելու, շարունակելու ձեզ ներկայացնել, այս ֆանտաստիկ սմարթֆոնը, միաժամանակ մի քանի այլ բաներ էլ ենք ձեզ ներկայացնելու, մեր խոստացած ինֆորմացիայից, որը որ պետք է ձեզ ներկայացնենք ժամանակին, հիշում եք, մենք կհիշեք երևի մոտ 1 ամիս առաջ հայտարարություն տարածեցինք, որ չինական Xiaomi-ին համատելու ենք եվրոպական Xiaomi-ի հետ եւ ահա նրանք էստեղ են։ Ճիշտ ասած իրանք շուտվանից էին էստեղ, բայց քանի որ մենք մասերի մեջ բավական լուրջ տարբերություն հայտնաբերեցինք կոմպոնենտների մեջ, էլի հերոսը հավաքելու եւ աշխատանքի մեզ ստիպեց մի քանի ինստանցիաների դիմել, մի քանի կազմակերպությունների դիմել, որոնք կկարողանան լիարժեք մագնիտոմերնի, ռուսերեն ասեմ, ասենց ասեմ, իր դաշտի անալիզը անեն, որպեսզի հասկանանք ճիշտ ճառագայթումը եւ արագության ճիշտ տարբերությունը նաեւ, սա էլ ընթացքում կպատմենք, մինչեւ այդ ուղակի այստեղ ինչ-որ բան էր դաունլոդ անում Samsung Galaxy S10 Plus-ը, ես ուղակի նորից հետ գնամ, տեսեք, հիշեցնեմ ինչն է, ոնց որ այսօրվա մեր եթերի հերոսը Galaxy S Plus-ն է։ Սա եվրոպական տարբերակն է, իմիջայելոց մի կարևոր բան եւս այսօր ձեզ պատմելու ենք նրա մասին, թե ինչու է Հայաստանում ուզբեկական Samsung-ը այդքան տարածված եւ արդյոք գնորդների մեծ մասը գիտի, որ ինքը գնում է ուզբեկական Samsung, ոչ թե եվրոպական, ինչ են իրան հրամցնում, էլի իրականում մենք որոշակի շուկա եւ ուսումնասիրություններ են կարել եւ պարզվեց, որ լավ, ամեն դեպքում շուտով էսա կպատմեմ, էլի հերթով sense, այսօրվա ինֆորմացիան շատ է իրականում։ Մի խոսքով, սկսենք, անցնենք առաջ, տեսեք, սա Samsung Galaxy S10 Plus-ի ավելի դետալիզացված review-ն է, մի քանի օր առաջ ձեզ ցույց տվեցինք intro-ն եվրոպականի, Մանուկ ջան, մի քանի բառը ուղղակի հիշացրա, որ մոդելն է, Մանուկին բարևում ենք, ողջունում ենք, Մանուկ բարձր կխոսաս, որտեղ շատ վատ է լսվում։ Գնացինք առաջ, նաչի ես պարամետրերն ասեմ, դու մանրամասները կպատմես, ուրեմն Exynos 9828 միջուկանի պրոցեսոր, որը որ անթութուի տեստը անում է ավելի լավ 20%-ով ավելի արագ, քան Samsung Galaxy S10 սովորական վերսիայի վրա, քանի որ այստեղ մայրական սալիկը շատ ավելի հետաքրքիր ձևով է հավաքած եւ այստեղ ունենք 328,000 միավոր արագագործության համար, գրաֆիկայի համար, իսկ Samsung Galaxy S10-ում ունենք 300,000 ընդամենը, եթե ճիշտ եմ հիշում։ Տեսեք, նույն պրոցեսորն է, նույն RAM-ն է, ստեղել է 6 GB RAM, ստեղել ունենք 128 GB հիշողություն եւ լրացուցիչ չիպ ունենալու հնարավորություն մինչեւ 1 TB։ Իհարկե ցանկալի այդ չիպը որ լինի Samsung, եթե արագություն եք ուզում ունենալ, եւ ուրեմն ինչ ունենք, հա 4000 mAh, 4500 mAh սնուցման սարք, այսինքն ակումուլյատոր, հա մարդկոց, եկեք սենց ասեմ, որը որ պետք է 1-1.5 օր դիմանա այս մոնիտորին, չափերը այստեղ 2 կայա 3040-ը 1440-ի, մանուկը տեսեք շպոնա մանգալիս, տեսեք ուշադրություն դարձրեք, չի հիշում թվերը, շպոնա մանգալիս, ես մոտավոր եմ հիշում իրականում, ուրեմն 2K մոնիտորը 60 Hz, ֆանտաստիկ դինամիկ AMOLED display, գույները ուղակի սպանում են, ահավոր հաճելի է նայել այս մոնիտորին, ցույց ենք տվել արդեն այսօր նորից նրանց, ովքեր առաջին եթերը չեն տեսել։ Так, ես տեսեք հարցերի շարանը սկսվում է։ Բարև ձեզ, ողջունում ենք բոլորին։ Եվ գինը կասեք միանգամից, հեսա գնալու է, տեսեք, գինը կասեք։ Մենք ասելու ենք 2 րոպե, մենք գինը կա, գինը 439,000 է եվրոպական տարբերակը։ Սա ուզբեկականը չի, ասեն ձեզ, չինականը չի, ես այդ ուզբեկականը պրոստը տակ չեմ ասում, սա հումոր ու սարկազմ իրա մեջ չի պարունակում, ժողովրդի մեջ ես պատմելու ենք ինչա կատարվում իրականում մեր շուկայում, որտեվ բավական լուրջ շուկայի ուսումնասիրություն ենք անում, ինձ թվում է մի փոքր ավելի շատ ուսումնասիրություն ենք անում, քան պետական մարմիններն են անում իրականում, չնայած դա իրանց աշխատանքը պետքա լինի, բայց ամեն դեպքում գնացինք առաջ, տեսեք, ուրեմն շուկայի ուսումնասիրության արդյունքում հայտնաբերել ենք, որ Հայաստան եկող Samsung-ների մեջ բավական մեծ քանակ
կասկածներ կա, որ 60-70%-ը նույնիսկ Կովկասյան շուկայի համար արտադրվող խոսքի այդ պաշտոնական տարբերակը չի, այլ գալիս է ուզբեկա, ղազախա, չինական ինչ-որ մի բան, ես ոչ մի բան այդ ազգերի դեմ ոչ մի ձև չունեմ, ոչ մի ձևով, բայց ասենք չինական ստանդարտը, ուզբեկական ստանդարտը, ղազախական ստանդարտը գնել ոչ մի ձև ես ինքս չեմ ինձ թույլ տալու, որովհետև ես ուզում եմ գնել սմարթֆոն, որը որ սերտիֆիկացված է եւ ունի որակի սերտիֆիկատ, կամ մինիմում, որ կարելի է դրա մասին խոսալ որպես առողջ product, սենց ասեմ։ Գնացինք առաջ, տեսեք, ուրեմն ունենք այստեղ 6.5 դյույմ, հա, այո, փաստորեն A79-ի նման է, իմիջայլոց A70-ը նույնպես լավ կլինի, որ դնենք իրա կողքը, որպեսզի պատկասնենք, սա անկախ ամեն ինչից Samsung-ի ամենալուրջ ֆլագմաններից մեկն է, որ այսօր կա աշխարհում եւ ասենց ասեմ, իրան հաստատ արժի ունենալ, եթե պլանավորում եք 400,000 կամ 350,000 եւ ավելի շատ գումար ծախսել սմարթֆոնի համար, չնայած ինքը գնով շատ նման է, շատ մոտ է OnePlus 7 Pro-ին, եւ այսօր նաեւ պետք է անդրադառնալ այն հետաքրքիր կոմենտ գրողներին, ովքեր առանց մտածելու են գրում կոմենտները, իրականում մտնում են AliExpress, տեսնում են ինչ-որ մի բան, ֆիլտրում են գնից ամենաէժանը, առանց ստուգելու դա օգտագործված է, նոր է, հնարավոր է պատվիրել, թե եթե պատվիրես 7 ամսից է ստանալու, եւ մեզ գրում են, որ ձեր մոտ 439,000 է, ես AliExpress-ում դա տեսել եմ 200,000-ով, լավ է, կարե ձեր ցավն է տանեմ, կարակ պատվիրեք օրինակի համար, եւ անկախ ամեն ինչից, ասենք տենց կոմենտներ գրել, ուղակի պրոստը դիտողներին խորհուրդ կտամ դա չանել, որտեվ դա գործնական էթիկայից այն կողմը անցնում, էլի կներեք իհարկե, սա խնդրանք, սա խնդրանք, տեսեք, ուրեմն սա A70-ն է, Samsung-ի A70-ն է իր կողքը, և մենք ունենք Galaxy S10 Plus-ը, մանուկին խնդրենք մի փոքր այսօր ավելի, քանի որ դետալիզացված ենք review-ն նկարելու, և ընթացքում ձեզ պատմելու ենք մի կարևոր մանրամասնություն, այս չինական Xiaomi և եվրոպական նույն մոդելի տարբերության մասին, ձեզ կպատմենք զեղչերից և որոշակի ավելի շատ ինֆորմացիա։ Մարուկ ջան, խնդրում եմ սկսի, մենակ մի փոքր բարձր կխոսաս, որովհետև լավ չի լսվում, ես ինքս ստուգել եմ, իսկապես բողոքում են, որ լավ չի լսվում, կգոռաս մի քիչ։ Ուրեմն կրճատ ասեմ, մի հատ էլ ողջույն, կրճատ ասեմ մի քիչ տեխնիկական բնութագրի մասին, ունենք 8 GB RAM, 128 GB հիշողություն, 2K մոնիտոր, ունենք 4000 mAh մարտկոց, ամենակարևոր բաներից մեկը ինչ բավական շատ են այդ հարցը տալիս, թե ինչպես է հեռախոսի պարագայում, կոնկրետ S մոդելների պարագայում, S10-ի եւ S10 Plus-ի պարագայում, ինչպես շատերը գիտեն, կա ռևերսիվ զարյատքի հնարավորություն։ Այսինքն, սկսենք ամենա ներողություն եմ խնդրում, սկսենք ամենա հետաքրքիր առավելությունից, որը որ ունի իրականում S10 ու S10 Plus-ը ռևերսիվ սնուցում, հա, եթե տենց կարելի անվանել, Վանուկ ջան, պատմի կներես։ Այն մարդկանց, ովքեր որ չգիտեն դա ինչ է, այսինքն այն մարդիկ, ովքեր որ նույնիսկ ունեն արդեն Galaxy S10 կամ S10 Plus, իրանց համար ասեմ, ուրեմն մենք կարող ենք տվյալ մոդելը, S10-ը կամ S10 Plus-ը օգտագործել որպես power bank, այսինքն մենք իրանից կարող ենք ստանալ սնուցում։ Իհարկե, այդքան է։ Տեսեք, սա power bank-ն է, ես մանուկին ընդհատեմ, սա power bank-ն է, որոնք մենք Xiaomi-ից ունենք, 10,000 mAh-անոց power bank-երը, որոնք որ շատ հետաքրքիր պահանջարկ ունեն, իրականում շատ լավ գին ունեն, 10,900 դրամ են իրանք վաճառվում, եւ ինչ որ քանակով դեռ մնացել է, նորվա եթերից հետո գրեթե մեծ մասը պատվիրեցին, 20,000 mAh-անոցներից մի հատ է մնացել, եթե չեմ սխալվում, բայց հեսա նորից կստանանք, այնպես որ մի անանգ ստացեք եւ հիշենք, որ առաքումը Երևանի մեջ անվճար է։ Մագազինն ա դիվանը։ Իսկականից կամած-կամած գնում ենք դեպի դա, ոչ մեծանև չիլնում հնարել, իսկականից։ Եթե կարելի է ցույց տալ։ Գովազդի մեջ, գովազդ ռևյուի մեջ, գովազդ հիշեցում եւ այլն, ու մարդկանց հետ չես կարող շփվես նորմալ։ Դուք ձեր հարցերը, հարգելի դիտողներ, գրեք անպայման, մենք փորձելու ենք բոլոր հարցերին անդրադառնալ։ Մարուկ ջան, ռևերսիվ սնուցումը, խնդրում եմ։ Ինչպես է միանում։ Մենք շտորկան իջացնելուց կարող ենք միացնել այ այս կոճակով։ Շտորկան այդ որն է։ Հայերեն ես չգիտեմ։ Ես էլ չգիտեմ։ Ես էլ չգիտեմ։ Եթե ինչ-որ մեկը գիտի, թող հուշի, էլի, ոնց են ասում հայերեն այս շտորկային օրինակի համար։ Գնացինք առաջ։ Միանում է այս մենյուն, որտեղից որ մենք հեռախոսը պատտում ենք հակառակ կողմով։ Ճիշտ է, երեսից չդնենք, որ դինամիկ AMOLED-ը չփչանա։ Վերցնում ենք մեկ, վերցնում ենք մեր անպայման պետքա վերցնել դրանից հետո Note M-ի աշխատակիցներից ինչ որ մեկի Xiaomi Mi Mix 2S-ը, որը որ Wi-Fi-ով կարողանում է ստանալ զարյատքա, եւ տեսեք, չի տալիս։ Թե տալիս է։
Ահա, չի տալիս ուղ եթերում, ցես բաները անպայման պետք է լինի, որ բոլորը տեսնեն։ Մեկ ոտքը։ Ահա, գնաց, ես այն պահն այն, որ վայ կներեք, վայ, բա մենք ցես չենք պլանավորել, բա ուրա, բա ասում եք աշխատում է։ Խոստացել եք, դե ցույց տվեք։ Հա, հետևից ուղակի կպցրեք, որ տեսնենք, էլի։ Տեսեք, սա իրականում power bank-ի ֆունկցիա պետք է կատարի Samsung-ը, այսինքն իրան պետք է smartphone-ը դնել իր վրա եւ ինքը պետք է կարողանա տալ զարյադկա։ Եվ չի տալիս։ Տեսեք, որ չի տալիս։ Մանուկը զարմացած է, որովհետեւ ինքը չէր սպասում, ճիշտ ասած, որ զարյադկա չի տալու։ Իրականում այստեղ ուղակի պետք է soft-ի մեջից հաստատ ինչ-որ բան ակտիվացնել, որը որ մեր մոտ չի ստացվում։ Մենք նորից փորձենք։ Ներողություն եմ խնդրում, իհարկե։ Եվ ինչ ունենք այստեղ։ Միգուցե այստեղ ուղակի Samsung-ին ա ինքը մենակ պատրաստալ, ոչ թե Xiaomi-ին, օրինակ։ Ամեն դեպքում, տեսեք, ես բարական չգիտեմ, ինչ որ մենք տեխնիկական խնդիր կա, համենայն դեպս Xiaomi-ին չի կարողանում Samsung-ից ստանալ այդ զարյադկեն։ Մենք արդեն ստացել ենք, բայց ամեն դեպքում հիմա չենք կարողանում ստանալ, եւ տեսեք, որ չի վերցնում, իրականում չի վերցնում։ Ամեն դեպքում մենք կփորձենք շտկել, եսի մյուս եթերի ժամանակ ցույց կտանք, եթե աշխատի, սա շատ հետաքրքիր է ու շատ կարևոր է, որ սենց բաներ լինի հենց ուղիղ եթերում, որովհետև սա ուղիղ եթեր է եւ այստեղ ամեն ինչ իրական է։ Գնացինք առաջ, չի աշխատում, բայց այդ ֆունկցիան կա, օրինակի համար, ասենք ոչ թե չի աշխատում, այլ ուղղակի ինչ-որ մի բան հավանաբար սխալ ենք ակտիվացնում, կամ պետք է ափդեյթ անել, կամ ռեսեթ անել, ինչ-որ մի բան պետք է համենայն դեպս նորից անել։ Գնացինք առաջ, Մարուկ ջան, թող հանգստանա այդ սմարթֆոնը, էլ ինչ կլինի։ Գնանք առաջ, պատմենք նրա մոնիտորից կամ մնացածից, այն ամենակարևոր բանը, ինչ որ ուզում էինք ցույց տանք, չաշխատի, այս փաստորեն ուղիղ եթերում տեսեք, ես բաները լինում, գնացինք առաջ։ Գնացինք առաջ։ Մարուկի դրամատրությունը փչացել է, դուք չեք տեսնում իր դեմքը, բայց ես փորձեմ ցույց տալ, ինքը նեղացել է այս սմարթֆոնից, պրոստե որտեվ ինքը պատվադի տարեց, այսպես ասած, ամենակարևոր պահին։ Այս անցանք ֆոտոին մի անգամից, հա։ Մի անգամից անցնում ենք ֆոտոին։ Օկեյ, ուրեմն պատմենք ձեզ եվրոպական Samsung Galaxy S10 Plus, որն արժի 439,000, հնարավոր է, գիտեք ոնց, երբ որ դուք ասենք հիմա live ենք նայում, բայց հնարավոր է 2-3 շաբաթ հետո կամ մի ամիս հետո իր գնի մեջ ինչ-որ իջեցումներ լինեն, բոլոր smartphone-ների գները շարունակական իջնելու բնավորություն ունեն, գիտեք, ասենք սկսած iPhone-ից, վերջացրած ամենահետաքրքիր smartphone-ից շարունակական իջնելու գաղափար կա, էլի, անընդհատ, որովհետև ավելի նոր մոդելը պիտի գա, հնիգին իջեցնում են եւ գնում ենք առաջ։ Գագիկ Վարդանյանը գրումա, որ խայտարակ եղան։ Գագիկ ջան, մենք խայտարակ չենք եղել Samsung-ն, խայտարակ եղել մենք անպայման կգտնենք, ճիշտ է, եթերից առաջ միշտ տեստավորում ենք, տեսնենք աշխատում է թե չի աշխատում, բայց 5 րոպե առաջ աշխատում էր, հավանաբար ինչ-որ update-ի հարց է լինելու, մյուս եթերում անպայման ցույց կտանք, սա կփորձենք շտկել էդի։ Так, այստեղ ակումուլատորի կարիքա, ահա, գնացինք առաջ, նկարել ենք։ Եվ հիմա նկարի որակը եկեք նայենք։ Տեսեք, այստեղ երկու հատ Core i9-9900K պրոցեսորի, Core i9-9900K պրոցեսորի, մի հատ Գագիկին նորից պատասխանեմ, Գագիկ ջան, ձեր կատակները մենակ ողջունել են, մենք շատ ադեկվատ ենք եւ միջայլս մի բան ասեմ, էլի, մեր ամենամեծ առավելությունը որպես review անող կոմ դայնա, որ մենք ինքներս մեր եղածածի վրա կարողանում ենք հանգիստ ծիծաղալ, էլի, առանց լարվածության։ Դենց որ շատ նորմալ է, մենք շատ ադեկվատ ենք ընդունում ձեր կոմենտները։ Գնացինք առաջ, Մարուկ ջան, խնդրում եմ ֆոտոն ցույց տանք, տեսեք։ Տեսեք, որակը նայեք, տեսեք, սա նկարահանված է, մի հատ էս նորից ցույց տամ որտեղից, հիմա այնտեղ սրահում։ Տեսեք, հեռավորությունը մոտավորապես 6 մետր է, մոտավորապես 6 մետր հեռավորության վրա էս նկարել ենք եւ հանգիստ կարդացում է։ Իսկ էս մյուսը դրած է մեզանից մոտավորապես 1.5 մետր հեռավորության վրա։ Եվ տեսեք ինչքան տարբեր են, էլի, բայց ամեն դեպքում սա ընդհանրապես ասենք հեռավորության պատճառով այս տարբերությունը զգացվում, տեսեք, նորից նույն նկարը, եթե կարելի է, ուշադրություն դարձնենք, ֆոտոյի որակը ֆանտաստիկ լավն է, էլի, այստեղ իրականում եւ կարելի է այս հեռավորության վրայից կարդալ, եւ կարելի է մոտիկից բնականաբար պետք է կարդանք, ուղղակի երկու նույն առարկայից ենք դրել, որպեսզի դուք տեսնեք իրական տարբերությունը, թե ինչքան լավն է, ինչքան լավ ֆոտո է ստեղ ունենք, էլի, եւ ձեզ պետք է մի բան նշեմ, եվրոպական ստանդարտի լինզաները ուրիշ են, դա տեսել են, կարդացել են եւ ուրիշ են, ուզբեկականից տարբերվում է, հարգելիներես։ Հիմա ինչի եմ ես այդ ուզբեկականը անընդհատ շեշտում, էլի, ուղղակի ձեզ պատմեմ, քանի մենք այստեղ ոնց որ խոսացինք հենց այդ
հենց այդ թեմայի մասին, ուրեմն տեսեք, ինչ ունենք այստեղ, պաստորեն ինչ իրականություն մենք ունենք Հայաստանում։ Մեզ վերջերս բազմիցս, իսկապես բազմիցս շատ գնորդներ գրում են, որ խնդրում են մեզ բացատրել, ասենք նույնիսկ գնելուց հետո խնդրում են բացատրել, ասենք ինչու ինչ որ անհայտ կամ կիսահայտնի կամ միջին ինչ որ ռեպուտացիա ունեցող խանութում, սրահում, օնլայն վաճառողի մոտ, օրինակ ասենք ինչու այդ ապրանքի գինը, ասենք մեր մոտ 215,000, իսկ այնտեղ դրված է 185,000, 190,000, 200,000 եւ այլն։ Հարգելի դիտողներ, ուրեմն պատասխանեմ, ինչու է լինում այդպիսի բաներ։ Դա բոլոր սմարթֆոններին իհարկե չի վերաբերվում, բայց առհասարակ եվրոպական ստանդարտի ապրանքները, եվրոպական ստանդարտի սմարթֆոնները, էլեկտրոնիկան, տեխնիկան, ինքը իրենով Դուբայից բերած, Չինաստանից բերած, ասիական շուկաների համար արտադրած, Ռուսաստանի համար արտադրած, բոլոր այդ տեխնոլոգիաներից տարբերվում է։ Բոլորը տարբերվում են, ես չգիտեմ, կհավատակ թե չէ շորերն էլա տարբերվում։ Հա, կհավատակ թե չէ, ես իմ աչքով եմ տեսել նույն Massimo Dutti կամ չգիտեմ Zara-ն առնում ես Գերմանիայից, ուրիշ որակի շորա, ուրիշ կարով է կարած, ուրիշ ստանդարտով է կարած։ Հայաստան բերածը ուրիշ է, տեսել ենք եւ կարող ենք մի քանի ձևով դա ապացուցել անընդհատ, դա հնարավոր է, որովհետեւ դա կոչվում է ըստ շուկայի հնարավորությունների ադապտացնել ապրանքը, ոչ թե գինն է արտադրողը ադապտացնում, այլ ապրանքն է ադապտացնում։ Այսինքն, եթե մենք ունենք, հասարակ օրինակ եմ բերում, տեսեք, մենք շուտով իմիջայլուց Samsung-ին ենք անելու, անպայման եվրոպական Samsung-ը համատելու ենք այդ ուզբեկական Samsung-ների հետ, որոնք որ վաճառում են տարբեր տեսակի սրահներում, օնլայն պորտալներում եւ այլն, որոնք որ չեն ապահովում որակի այն չափանիշները, որից պակաս մենք պատրաստ չենք ներմուծել եւ վաճառել, էլի։ Տեսեք, ուրեմն թեքվենք այս կողմում, ես ձեզ ներկայացնեմ մի հայտնություն, որը մեր համար նույնպես սյուրպրիզ էր։ Տեսեք, ուրեմն այստեղ Եվրոպայից ներմուծված Xiaomi Redmi Note 7-ն է, 464 տարբերակը։ Տեսեք, CE ստանդարտը գրված է վրեն, սիրուն ամեն ինչ part number-ով ցույց է տալի, որ սա եվրոպականն է, մենք գիտենք, որ սա եվրոպականն է, որովհետև ներմուծել են Գերմանիայից։ Աջ կողմում տեղադրված է չինական տարբերակը, սա ներմուծել ենք Չինաստանից։ Ուրեմն տեսեք, ներմուծելուց առաջ մեզ առաքողը հարցրեց եվրոպական փաթեթավորումով ուղարկեմ, թե չինական։ Եվ տեղից սկսած մեզ մոտ սկսեց առաջանալ հարց։ Այս նամակագրությունը եղել է պաշտոնական, եւ այս նամակագրությունը կարող ենք հայտարարել բաց ցույց տալ, երբ որ դրա կարիքը կլինի իրականում, էլի, այն մարդկանց համար, ովքեր որ հակված են գնորդին խափել, չպատմել կամ սնահավատ են, մի փոքր չեն հավատում ինչա կատարվում։ Տեսեք, Չինաստանից եկավ նույն CE-ն վրեն գրած, որը չպետք է լինի, նույն part number-ով, որը չպետք է լինի, Չինաստանի շուկայի համար արտադրված, բայց եվրոպական փաթեթավորմամբ smartphone AliExpress-ից։ Այո, տեսեք, արտաքինից նույնն են իրականում, բայց հենց սկսեցինք օգտագործել, սկսեց երևալ տարբերություններ։ Մարուկ ջան, խնդրում եմ, առաջինը արի ցույց տանք, ամենակարևորը։ Առաջին եւ հիմնական տարբերություններից մեկը, տեսեք, մենք սկսեցինք տեստավորել Wi-Fi-ը։ Նախ ասեմ ինչու, որովհետեւ երկու տեղն էլ 4K վիդեո սկսեցինք միացնել, եւ երկու տեղն էլ երկար աշխատացնելուց հետո եվրոպականը լիարժեք աշխատում էր Wi-Fi-ով, Չինական տարբերակը, հիմա ես դες ցույց կտամ ինչ տարբերություն ենք ունենալու, էլի։ Եկեք տեստ անենք։ Մենք հիմա երկուսն էլ կփցնելու ենք մեր Wi-Fi-ին, մեր Wi-Fi մոդեմին։ Տեսեք, երկուսն էլ կպած է Wi-Fi-ին, գնացինք առաջ։ Speed test ենք անել, ուշադրություն դարձրեք։ Աջ կողմում եվրոպականն է, Գերմանիայից բերվածը, ձախ կողմում չինականը։ Չինաստանից բերածը, որի վրա տեղադրել են եվրոպական փաթեթավորում։ Տեսեք, սկսում ենք Wi-Fi-ի տեստավորում ենք անում, ուշադրություն դարձրեք, երկուսն էլ հիմա կպնում են նույն Wi-Fi-ին։ Էլ չեմ ասում, որ դուք հաստատ հիմա մոնիտորների տարբերությունն եք ինձ թվում տեսնում լուսավորության։ Ուշադրություն դարձրեք, էլի, ես ձեզ արդյունքներն եմ ցույց տալու, հետո ձեզ պատմելու եմ, ինչի մենք որոշեցինք ուղարկել այս երկու սմարթֆոնները եվրոպական TÜV Rheinland-սերտիֆիկացնող կազմակերպությանը, որպեսզի մենք կարողանանք ունենալ որոշակի հետաքրքիր ինֆորմացիա, այսպես ասած, որպեսզի կարողանանք պատասխանենք ձեր հարցերին։ Տեսնում եք տարբերությունը։ Տեսեք, սա դաունլոդի արագությունն է, 4.10 էստեղ է, 8.46 էստեղ է։ Տեսնում եք տարբերությունը, 4.10 եւ 8.46, նույն Wi-Fi մոդեմին ենք կպած, նույն Wi-Fi մոդեմին, երկու սմարթֆոնը Wi-Fi-ը նույնն է, այո, տեսեք, Note Guest Wi-Fi-ն են կպած, երկուսն էլ նույնն է, հանկարծ այնտեղ չլինի կարծիքներ, թե մենք տարբեր Wi-Fi-ներ ենք կպցնում, նորից եմ ասում,
4.10 եւ 8.46։ Պատկերացնու եք տարբերությունը։ Այսինքն որակապես նույն Wi-Fi մոդեմին կպած երկու սմարթֆոնները աշխատում են կրկնակի տարբեր որակական արագությունով։ Այսինքն եթե մենք անում ենք աշխատանք երկարաժամկետ, այսինքն եթե սմարթֆոնը կոպիտ ասած, դա գիտեք ինչ է նշանակում։ Դա առաջին հերթին նշանակում է, որ այս սմարթֆոնները տարբեր մասերով են հավաքված։ Եվ եկեք ցույց տանք դա, էլի, առաջին հերթին Wi-Fi մոդեմը։ Wi-Fi մոդեմը հիմա մանուկը ցույց կտա, որ երկուսում տարբեր տեսակի, տարբեր բրենդերի եւ տարբեր ստանդարտների Wi-Fi մոդեմներ են հավաքված։ Ինչի մասին է սա խոսում։ Սա ուղղակի ապացույց է եւ փաստ է, թե ոնց են մարդկանց խափում իրականում, էլի, եւ այդ խափելու գործոնը սկսվում է ոչ թե Հայաստանի արտադրողից, այլ կարծես թե հենց չինական վաճառողից էլ սկսվում է այդ ամեն ինչը։ Ինչ եմ ասում, չինական, ուզբեկական, ղազախական, ասեմ ձեզ ինչու, որովհետեւ մենք կարողացանք ճշտել, որ Հայաստան ներմուծվող բավական մեծ քանակի Samsung սմարթֆոններ, Xiaomi սմարթֆոններ գալիս է Ուզբեկստանի ու Ղազախստանի ինչ որ անհասկանալի ճանապարներով, եւ անհասկանալի ճանապարներով այդ ապրանքները փոխանցումով չեն վաճառվում, այսինքն իրանք օրինական մաքսազերծում չեն անցնում։ Ուզում ես գնել խանութից սմարթֆոն, ուզում ասում ես, ասենք ինչ արժի, ասում ես 100.000 դրամ, ասում ես օքեյ, փոխանցում եմ փողը, բայ չէ, փոխանցումով 130-140.000-ը, բան ասում ես, ինչի եղբայր, ինչի կոմոդ գինը է դա, չէ, բայ դի պետքա բան անենք, չգիտեմ, ձևակերպենք, էս անենք, այն անենք, էսիմ, եւ նաեւ մի կարեւոր բան էլ, ձեզ վստահ եմ շատերը դա օրինակը տեսել եք, կանխի գինը օրինակի համար ապառիկից տարբերվում է 7-ից 15-20%-ով։ Դա էլ ասեմ ինչից է, բա, ինչի է, որովհետև նույն ձևակերպումը պետք է անեն, բանկի միջնորդավճարը կարա լինի, ասենց ասեմ, մինչև 7% Երևանում, եթե չեմ սխալվում, Հայաստանում ապառիկի միջնորդավճարները բանկերը, ասենք, աշխատացնում են 2.5-ից 9% սեգմենտում, եթե չեմ սխալվում, կախված նրանից, թե ինչքան հուսալի է վաճառողը։ Դա միջնորդավճարն է, այն որ կանխիկի ու ապառիկի գների մեջ կարա տարբերություն լինի։ Դա ոնց որ ասած, այն լեգիտիմ հատվածն է, էլի։ Իսկ ոչ լեգիտիմ հատվածը, ինքը պետք է մի հատ է ձևակերպի, որովհետև այդ ապրանքը անհասկանալի ճանապարհով է եկած։ Երբ որ ախր Հայաստանի օրենսդրությունը թույլ է տալիս մարդկանց, եթե դու առել ես կամ ներմուծել ես այդ ապրանքը, դու հարկերդ վճարել ես, դու լիարժեք կարողանում ես այդ ապրանքը վաճառել։ Եթե դու այդ ապրանքի ծակման աղբյուրը չունես կամ ինքը լիարժեք չի ներմուծվել, այսինքն դու հետել չկարող ես չկարանաս ուղարկես։ Այսինքն այդ ապրանքը օֆիցիալ ռեքսպորտ չի կարա լինի։ Դա իսկ կամ պետքա տեղական սերվիսնի կենտրոնը սպասարկի, որը 90%-ով չի սպասարկելու, որտեղ նա մենակ օֆիցիալ դիստրիբյուտորների ապրանքներն է սպասարկում եւ շատ ճիշտ են անում, որպեսզի գնորդը լիարժեք պաշտպանված լինի, օրինակի համար, իսկ սերի Levi, չգիտեմ, անհասկանալի ջեբը դրած ճանապարներով ներմուծվող ապրանքները, որոնք որ massական վաճառքի համար են ISSS դեպքում աշխատացնում են այս սխեմայով։ Այսինքն ինչի է ինքը Levi գալիս, ես ձեզ դա էլ բացատրեմ, պատմեմ էլի ուղղակի։ ԵԱՏՄ օրենք կա, որ պետք է ապրանքները սերտիֆիկացվեն, ուշ թե շուտ ամեն ներմուծված ապրանքներ պետք է սերտիֆիկացնեն, որտեղ դուք պետք է հանձնեք այդ ապրանքները սերտիֆիկացնող կազմակերպությանը։ Պետք է ստանաք սերտիֆիկատ, սերտիֆիկացնող կազմակերպությունը պետք է տեխնիկայի մասին է խոսքը, պետք է տա ոնց որ փաստաթուղթ, որ դուք այս ապրանքը օրինակի համար սերտիֆիկացրել եք եւ ինքը ունի որակ, ինքը համապատասխանում է ինչ որ չափանիշների, ինքը վտանգավոր չի առողջությանը։ Եկեք մի հատ օրենք էլ հիշենք, էլի, որ Հայաստանում կա, որ եթե Ֆիզանձի անունով է գալիս, ինչ որ կամ ինչ որ անհասկանալի ճանապարհով է գալիս, այդ ապրանքը չի մտնում մաքսատուն, ինքը սերտիֆիկացնելու կարիք չունի, հարկային ստուգման ժամանակ կարան չուզեն սերտիֆիկացումը եւ վերջ։ Հարցը լուծվեց, կոպիտ ասած, մի օրենք, որը որ ծուղակա մյուսի համար, եւ վերջ, դուք ունեք սմարթֆոն, որը ոչ մի որակական սերտիֆիկատ չունի, ես ձեզ ցույց տամ, տեսեք, եվրոպականի մեջ դրված է, Մարուկ ջան, մի հատ այդ հատվածը կարամ նայեմ, պրոստը հուշես ինձ Wi-Fi, այո, InvenSense բրենդն է դրված, որը որ բավական լավ որակի Wi-Fi չիպեր է արտադրում, եւ այս կողմը դրված է Bosch, տեսեք, ակսելերոմետրը Bosch, այսինքն ճիշտ ասած, ես նույնիսկ կասկածում եմ, որ այս Bosch-ը իրական է։ Ազնվությամբ կասկածում եմ, որ այս Bosch-ը իրական է, այստեղ ուղղակի կարող է պրոգրամատորով գրված էլ լինի։ Ասեմ ձեզ ինչու, որովհետև երբ որ մենք ակտիվացրեցինք այս սմարթֆոնները, սկզբից Antutu-ի տեստը երբ որ արեցինք, հիմա ալում է, էլի։ Մենք փորձենք, էլի, փորձենք, որտեվ երկրորդ անգամ երբ որ reset արեցինք։ Երբ որ մենք reset արեցինք Antutu-ն, Antutu-ն օֆիցիալ benchmark-ն է։ Եվրոպական տարբերակում լիարժեք աշխատեց, իսկ այստեղ չէր կարողանում աշխատել։ Եվ մենք ստիպված ենք անընդհատ քաշում ես, նորից ինքը չի աշխատում, անընդհատ քաշում ես, ինքը նորից չի աշխատում։ Ասեմ ձեզ, որ Antutu-ն տեստ անելուց ստուգում է նաև hardware-ը, այսինքն իրա մեջի մասերը, որտեղ վերջում ինքը պիտի գրի, կոմոդ էս processor-ն է, էս RAM-ն է, էս հզորությունների արդյունքում ես տվել եմ օրինակ էս արդյունքը։ Տեսեք, օրինակ, ստեղ կարանք ցույց տանք այդ տեստավորման արդյունքների դետալները ավելի։ Բացի միավորներից
Ուղղակի դիտողներին ցույց տանք, որպեսզի պատկերացնեն, էլի Antutu-ն իհարկե ընդհանրը բենչմարք է, բայց ինքը նաև ինչ-որ ասում է քչփորում է սմարթֆոնի մեջ ցուցանիշներ է ցույց տալիս։ Ուղղակի այնտեղ ցույց տանք, էլի լիարժեք ցույց տանք, որտեղ է տեստավորումը։ Ներողություն եմ խնդրում։ Տեսեք, ինչ էր, փաստացի ինչ է տեղի ունենում, էլի իրականում մենք ունենք սմարթֆոն եւ այս մյուս կողմում մենք ունենք, ես չգիտեմ ինչ։ Ես չգիտեմ ինչ, որովհետև ասեմ ձեզ ինչու որոշեցինք ուղարկել սրանք եվրոպական կազմակերպությանը, որպեսզի սերտիֆիկացնի, որովհետև այս ապրանքները Եվրոպա չի թույլատրվում ներմուծել։ Այսինքն՝ տուփը, եթե եղավ ճիշտ, փաթեթավորումը ճիշտ, բայց սմարթֆոնը մեջ է չհամապատասխանես տուփի վրա նշված ինֆորմացիայի պահանջներին, մենք այստեղ կարող է ուղակի չիմանանք մեջը ինչա, որը որ եվրոպացիները թույլ չեն տալիս։ Այսինքն իրա ինչի թույլ չեն տալիս, որովհետև իրանց սոցիալական համակարգը շատ ավելի լավ է վերաբերվում իրանց քաղաքացիներին, քան ասիական երկրներում, ինչպես նաև օրինակի համար ասենք Հայաստանում գոյություն ունեցող հին կառավարությունից որթեգրած սոցիալական համակարգը, որտեղ մենք փաստացի հիմա մենք որոշել ենք նույնիսկ դիմենք առողջապահության նախարարությանը, որովհետև իրենք ունեն հատուկ սարքավորումներ, որով որ հնարավոր է ստուգել իրանց ճառագայթումը, մարդկոցի անվտանգությունը, ինչ ասեմ, հասարակ բան, ժողովուրդ ջան, եթե դուք քնում եք ձեր կողքը սմարթֆոնա դրած, ըստ աշխատանքային նորմատիվի անվտանգության ինքը պետք է մինիմում 1 մետր ձեր մարմնից հեռու դրված լինի քնած ժամանակ, որպեսզի դուք կարողանաք առողջ քնել։ Սա պարտադիր պայման է։ Հիմա եթե կողքը դրված է նենց մարդկոց, որը որ ինքը օրինակ կամ Wi-Fi կամ 3G անտենա ունեցող ինչ-որ մի սմարթֆոն, որը դուք չգիտեք ոնց է ձեր վրա ազդում, ես ինչ ասեմ։ Ոնց որ ասում են no comment, այսի գալիս դառնում է այն պահը, երբ որ ավել լավը ոչ մի բան չասես։ Եվ ամենակարևորը, ձեզ սա վաճառում են հրամցնելով եվրոպականի փոխարեն, ասեմ ձեզ։ Ձեզ չեն ասում, որ սա եվրոպականը չի։ Ձեզ ցույց են տալի տուփ, ցույց են տալիս, ասենք ինչ որ սմարթֆոն, բացում եք, միացում եք, ակտիվանում է, վերջ։ Ցույց են տալիս CN, այո, ամենակարևորը, որը որ վրեն դակված է եւ որը որ մեր համար ամենամեծ զարմանքը ներկայացնողն է, որտեղ մեր համար ինքը առաջ եւ մենք ինքներս գրել ենք, ցույց ենք տվել, պատմել ենք, որ CN երբ որ կա, դա նշանակում է, որ ինքը conformity Europe standard-ին համապատասխանում է, այսինքն ինքը լավ պարագայ է հանդիսանում օրինակի համար։ Ինչ ասեմ, այս մի օրինակներ ընդհանրը, որը որ մենք բերեցինք, մնացածը մի փոքր ավելի դետալիզացված անալիզա պահանջում։ Մանուկ ջան, որ խնդրեմ միա ցույց տաս նորից։ Ես այստեղ ձեզ մի բան նաև պատմեմ դետալիզացված անալիզի հետ կապված, որը մեզ ցույց է տալու, այսինքն ներողություն եմ խնդրում, չէ, ես առաջ անցա, երբ որ պատասխանները կգան SAR ցուցանիշների, ցանցից հասկացող մասնագետները mobile network-ի միանգամից կպատկերացնեն ինչի մասին եմ խոսում, SAR-ների ցուցանիշները երբ որ կգան, այդ ժամանակ նույնպես մենք կշարունակենք այս երկուսի համատականներն անելը, ինչպես նաև շուտով կլինի Samsung-ների ուզբեկական եւ գերմանական անալոգների տարբերակների համատությունը, որտիսի մենք կարողանանք լիարժեք ցույց տանք մարդկանց, թե ինչքանով են տարբերում 20% ավելի թանկ սմարթֆոնը եւ ինչն է դրա պատճառը։ Դու ձեզնի շատերի մոտ կարող է հարց առաջանա, ինչպես ես տարբերեմ, օրինակ եթե ես մասնագետ չեմ, ինչպես ես տարբերեմ այս սմարթֆոնները։ Հարգելիներս, իրականում նույնիսկ մենք լինելով մասնագետ շատ դժվար ենք տարբերում, որովհետև այստեղ այս ամեն ինչ արվում է արտադրողի մակարդակով։ Իրականում արվում է արտադրողի մակարդակով։ Այն շուկաները, որոնք ավելի վճարունակ են, իրենց մոտ գնում է ավելի լավ ապրանքներ, այն շուկաները, որոնք ավելի քիչ վճարունակ են ըստ արտադրողի, իրանք դետալները փոխում են, ուղարկում են մի փոքր ավելի, չեմ ուզում ասեմ վատ, բայց ուրիշ մասերով հավաքված բան, եւ դա բավական massական երևույթ է իրանից ներկայացնում։ Դա նույն բանը տեղի ունենում նոթբուքերի աշխարհում, նույն բանը տեղի ունենում մարտկոցների աշխարհում, սմարթֆոնների աշխարհում, համակարգչային կոմպոնենտների աշխարհում։ Բոլորը գիտեք, մենք համակարգիչ հավաքելուց տալիս ենք երաշխիք նույնիսկ հոսանքի տատանումներից։ Ասեմ ձեզ ինչու, որովհետեւ եվրոպական ստանդարտի նորմատիվները դա իրա մեջ ներառում է։ Իսկ մենք եվրոպայից ենք հիմնականում բերում մեր կոմպոնենտները կամ արտադրողից բերելուց պահանջում ենք եվրոպական ստանդարտը։ Դրա համար մենք համակարգիչ հավաքելուց տալիս ենք 2 տարի երաշխիք, որի մեջ ներառված է նույնիսկ հոսանքի տատանումներից փչանալու դեպքում այդ համակարգիչը վերանորոգելու մասը փոխարինելու մեր պայմանը, մեր առաջ դրված պայմանը։ Ոչ ոք չի կարող այս կարգի երաշխիքի դեմ ինչ որ արգումենտ կամ կոնտրարգումենտ ունենա, սենց ասեմ, որովհետև սա լավագույն եւ ամենա, սա միակ երաշխիքի պայմանն է, այն որ գնորդը 100%-ով պաշտպանված է, կոպիտ ասած 100%-ով պաշտպանված է։ Նույնը ուզում ենք նոթբուքերի նկատմամբ ունենալ, նույնը ուզում ենք սմարթֆոնների, բայց իրենց պարագայում դա ֆիզիկապես ռեալ չի, բայց ռեալ է ունենալ երաշխիքային այլ պայմաններ։ Վաճառողի առաջ պայման եք դնում հետևյալ ձևով։ Տեսեք, եթե դուք գնում եք սմարթֆոն, մի հասարակ պայման, եթե ուզում եք իմանալ եվրոպականն է թե եվրոպականը չի, առաջինը հարցրեք, եթե մայրական սալիկի վրա ինչ որ լուրջ բան եղավ, օրինակ չիպսետը փչացավ, ռամը փչացավ, պրոցեսորը փչացավ, ինչ եք անելու։ Եթե ձեզ ասում են, որ պետք է մասը փոխվի,
Այսինքն մայրական սալիկի չիպսետը, RAM-ը, պրոցեսորը եւ այլն։ Խորհուրդ ենք տալիս զերծ մնալ դրանից, դա մեր խորհուրդն է, ինքը սուբյեկտիվ է։ Ինքը սուբյեկտիվ է, որտեղ որոշ արտադրողներ կարող է դրան չգնան։ Դրա համար էլ մենք չենք ներկայացնում ողջ արտադրողների սեգմենտը, որովհետեւ մենք մեր գնորդների համար ուզում ենք ապահովել առավել լավ երաշխիքային պայմաններ։ Մեր Samsung-ը, մեր Xiaomi-ն, որը որ վաճառվում է, եթե մայրական սալիկի հետ կապված լուրջ խնդիր է առաջանում, մենք գնում ենք սմարթֆոնի փոխարինմանը, որովհետև փորձը ցույց է տալիս, որ այդ մասը, որը փոխարինել է մայրական սալիկի վրա զոդման միջոցով, պայկայի միջոցով, ինքը մեկ այլի փչանում է հիմնականում։ Փչանում է այն ժամանակ, երբ որ ձեր մոտ երաշխիքը վերջացած է լինում, եւ դուք մնում եք փաստի առաջ կանգնած։ Իսկ մենք ցանկանում ենք, որ սմարթֆոնները վաճառելուց դուք գոնե 2-3 տարի նորմալ օգտագործեք, եթե չեք կոտրում, չեք քցում եւ այլն եւ այլն։ Սա առաջի եւ կարեւոր պայմանն է, որը դուք պետքա դնեք սմարթֆոն վաճառողի առաջ, եթե դուք չեք գնում Note AM-ում, որտեղ Note AM-ից, որտեղ Note 2-ում այդ պայմանները պալյուբոմ ապահովված է, եթե ուրիշ տեղից եք գնում, որտեղ մի փոքր ավելի էժան է գտել, դրեք առաջ, այս դրեք իրենց առաջ այս պայմանը, այլապես սմարթֆոնը փչանալու դեպքում տեսեք ինչ ռիսկ ունեք։ Իսկ դուք եթե ծախսում եք 300, 500 000 դրամ, 200 000 դրամ կամ 150 000 դրամ սմարթֆոնի համար, ես վստահ եմ, որ դուք չեք ուզենալու օդ շպրտեք մի բառ, մի կետ ընդամենը հաշվի չառնելու համար երաշխիքային պայմանի, այսպես ասած, թյուրի մածության, թերի իմանալու պատճառով։ Սա խնդրում եմ հաշվի առեք եւ ի նկատի ունեցեք։ Սրանով դուք ձեզ գոնե կպաշտպանեք նրանից, որ կունենաք իրական երաշխիք, գոնե վաճառողի կողմից։ Երկրորդը, անպայման վերցրեք բոլոր փաստաթղթերը, անպայման, դա կանխիկա թե ապառիկա, ինչ կապ չունի, այլապես դուք չեք ունենալու փաստարկ, փչանալու պարագայում չեք ունենալու փաստարկ, որ դուք դա գնել եք ինչ-որ մեկից։ ՀԴՄ կտրոնը պարտադիր պահանջում եք, բացի ՀԴՄ կտրոնից, տեսեք, եւ անպայման մի կարեւոր բան եւս, պարտադիր պահանջեք, որ ՀԴՄ կտրոնի դեպքում գինը չփոխվի, որովհետեւ կլինեն շուստրի դեմքեր, կներեք արտահայտության համար, ովքեր կասեն ձեզ ՀԴՄ եթե ուզում ես, պետք է թանկ խփեմ, թանկ ծախեմ։ Հարգելի քաղաքացիներ, թույլ մի տվեք ձեզ խափեն, թույլ մի տվեք ձեզ թալանեն։ Եթե իրենք ներմուծող են, եթե իրենք վաճառող են, իրենք պետքա փաստաթղթավորած լինեն ամեն ինչը եւ իրենց հարկերը իրենք պետք է վճարեն, ոչ թե դուք։ Դուք, երբ որ գնում եք, տեսնում եք գին, այդ գինը, ասենք, նույնիսկ օրենքում կա փոփոխման ենթակա պայմաններ, որ կանխի գնելու դեպքում դու իրավունք չունես կանխի կամ փոխանցում գնելու դեպքում դու պետքա գինը չփոխես։ Կան այդ ձևի այդպիսի պայմաններ, որոնց հետ կարող եք ծանոթանալ, եթե ունեք ցանոթ փաստաբաններ, ովքեր կարող են ձեզ այդ նրբությունները բացատրել։ Անցնենք առաջ, այսպես ասեմ, սենց այս ինֆորմացիան պետք է անպայման ձեզ տրամադրենք եւ ավելի դետալիզացված ինֆորմացիա գալիք եթերներում տրամադրելու ենք։ Վերադառնանք մեր Samsung-ին, մինչեւ այստեղ Antutu-ի տեստավորումն է անում չինական անալոգը, որը վերջապես կարողացան նստացնել։ Այս սմարթֆոնը մեր մոտ արդեն 1.5 ամիս է, ասեմ ձեզ, մենք իրեն տեստավորել ենք ամեն ինչ, ինչ որ հնարավոր է։ Սպասում ենք լաբորատոր անալիզի պատասխանները եվրոպական կազմակերպությունից, որը որ հայտարարելու ենք, երբ որ ստանանք։ Գնացինք առաջ, վերադառնանք Galaxy S10 Plus-ին, եվրոպական տարբերակին։ Իմիջայլս ասեմ ձեզ, Galaxy S10-ի չինական, ուզբեկական տարբերակները շուկայում վաճառվում է սկսած 350-370 000 դրամից։ Դու կարող ես դա գտնել եւ նա свой страхի риск, ոնց որ ասում են, գնել դա։ Գնացինք առաջ, PUBG-ն ենք տեստավորում, որպեսզի ձեզ ցույց տանք, ինչ կարգի հնարավորություններ ունի սմարթֆոնը, քանի որ սա բավական լավ սմարթֆոն է եւ այստեղ կարելի է ասել, որ ինքը խաղերը բավական լավ է խաղալու, եթե դուք խաղ եք խաղում, իսկ ժամանակակից աշխարհում սմարթֆոնով խաղեր խաղում են գրեթե բոլորը, ասեմ ձեզ, բոլոր են մարդիկ, ովքեր որ մինչև 30 տարեկան են, մեր մոտ ոչ պաշտոնական ստատիստիկա կա, որ խաղում են։ Ես նույնիսկ մեր աշխատակիցների մոտ եմ տեսնում, ընդմիջումի ժամանակ շատերը PUBG են խաղում օնլայն, եւ եկեք ցույց տանք, ինչ գրաֆիկա է ապահովում PUBG-ին, տեսեք, այստեղ միանգամից տեսեք, այստեղ ունենք հնարավորություն ունենալու так maximum grafika ultra-ի հնարավորություն չունենք, ultra-ն մենք տեսել ենք, որ հնարավոր է միայն Snapdragon 855 processor-ի վրա։ Թեկուզ եւ մենք էստեղ ունենք 6 GB RAM, ունենք 128 GB հիշողություն եւ կուզենայի, որ ցույց տանք խաղը ոնց է, եկեք փորձենք խաղին կպնել, մինչեւ ես էստեղ հարցերին ծանոթանամ, մեզ էստեղ գրում են անդադար, բարևում են, ուրեմն բոլորին բարևում ենք, ովքեր մեզ բարևներ են հղում, գրում են, որ մեր մոտից համակարգիչ են գնել, շատ գոհ են, շնորհակալ ենք օբյեկտիվության համար, գինը 439,000 է, մի քանի անգամ ասեմ նորից, так, շատ այստեղ կոմպլիմենտներ են գրում, ուղղակի չեմ ուզում անվանական անդրադառնամ, բայց շնորհակալ եմ բոլորին ուսումնասիրության եւ օբյեկտիվության համար, տեսեք, ինչեւ մանուկ այստեղ տեստ է անում, ես ձեզ պատմեմ,
հարցնում են Galaxy-ների վիետնամական արտադրանքը լավնա թե չէ։ Համ Եղիազարյանն է հարցնում։ Ենթադրում եմ ձեր անունը Համլետ է։ Համլետ ջան, փորձեմ պատասխանել։ Տեսեք, ոչ թե գործարանն է կարևոր, այլ թե որ զոնայի համար որ ստանդարտով են արտադրել։ Մեծ հավանականությամբ բոլոր գործարաններն էլ կարողանում են տարբեր ստանդարտներով հավաքել, տարբեր մասերով այդ ամեն ինչը հավաքել, ասենց ասեմ։ Կլինի դա վիետնամականը, կլինի դա չինականը, կլինի դա կորեականը, եվրոպական ստանդարտին համապատասխան լինի, ամերիկյան ստանդարտին համապատասխան լինի, այն երկրը ճապոնական ստանդարտին համապատասխան լինի, դրանք այն երկրներն են, որտեղ որ հիմնականում ներմուծման վրա կան խիստ որակական սահմանափակումներ, պարտադիր, գիտեք ոնց Եվրոպա, օրինակ շատ հայկական կազմակերպություններ չեն կարողանում Եվրոպա ապրանք արտահանեն, որովհետև օրինակ կոսմետիկա արտադրող, սնունդ արտադրող կազմակերպություններ, որտեվ եվրոպական մաքսատները որակական նորմատիվները շատ կոշ, շատ ժոստկի են դնում, որպեսի մարդը, որպեսի ներմուծված ապրանքը 100%-ով համապատասխանի իսկապես լիարժեք որակի։ Տեսեք, բոլորս գիտենք եվրոպական մեքենաները, եվրոպական էլեկտրոնիկան, եվրոպական, չգիտեմ, ինքնաթիռները եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Բոլորս ծանոթ ենք դրան, եվրոպական ապրանքների որակին ծանոթ ենք, այնպիսի երկրների համար արտադրած ապրանքներ, ինչպես Անգլիան, Գերմանիան, Նորվեգիան եւ այլն, եւ այլն։ Այստեղ ձեզ նոր բան չեմ պատմելու, իրականում Так. Դրա համար մենք խորհուրդ ենք տալիս իրականում դիտարկել ամերիկյան կամ եվրոպական տարբերակները, իհարկե ցանկալի է եվրոպականը, որպեսի ունենակ որակի առավելագույն չափանիշներ։ Գնացինք առաջ, հարցնում են I-70-ի սպիտակը ունենք, Ռուսանաջան, շուտով կունենանք, եթե չեք ուզում սպասեք մինչև մեր խմբականակները կգա, կարող եք գալ սրահ պատվիրել, մեզ մոտ մի քանի օրում բարեզբունի իմաստով, մի քանի օրում, 4-5 օրում ժամանում ապրանքը ամենաշատը, ոչ թե 4-5 աշխատանքային, հիմա ավելի են կարագացրել լոգիստիկան եւ 4-5 օրում աշխատում, հա։ Так, գնացինք առաջ, ինչ կասեք Asus ROG Phone-ը ցանոթացա, հասկացա, որ դա ամենահզոր հեռախոսն է, երբ կունենաք։ Ճիշտն ասած, Asus ROG Phone-ի Snapdragon 855 պրոցեսորով տարբերակն ենք մենք սպասում, որ շուտով լինի մեզ հասանելի, կհայտարարենք անպայման, մենք անպայման հայտարարել ենք, որ այ Asus ֆիրմայի հետ ուղիղ կապեր ունենք, շատ ջերմ կապեր ունենք։ Так, Так, այստեղ հարցում են, ասում են, որ Note M-ին նույն վիդեոկարտան մի շաբաթ առաջ 125,000 դրամ էր, հիմա 98,000։ Լև Մադոյանն է հարցնում, տեսեք, ասեն ձեզ, գների դինամիկ փոփոխություններին մենք իրականում չենք կարողանում հետևել, որովհետև շատ ապրանքների գներ, մասնավորապես կոմպոնենտների, հենց արտադրողն է փոխում։ Դա այդ ակցիայի գործոնն է, որ երբեք ոչ մենք ենք կարողանում լիարժեք պլանավորել, ոչ գնորդն է կարողանում, ցավոք տենց բաներ լինում է, բայց Լև ջան, մի բան ասեմ, եթե դուք համակարգ չի մեջ եք գնել վիդեոկարտան, տո դուք 125,000 հաստատ չեք վճարել դրա համար, որտեվ մեր մոտ երբ որ համակարգչի մեջ եք գնում, ինքը այնտեղ բավական զեղչ է ստանում իրականում, էլի։ Շատ հավանական է, որ ասենք 100-105,000 դրամի մոտ էլ լինի այդ զեղչը, որտեվ մեր մոտ մասերի մեծ մասը լավ զեղչվում է։ Так, հարցում են Redmi-ն ինչ արժի, Արմենուի ջան, եվրոպական տարբերակները 332-ի Redmi Note 7-ի 100,000 դրամ է եւ 464-ը 111,000 դրամ է։ Եվ Global ROM-ն եք համատում Global Verse-ը։ Ոչ, Մարտուն ջան, մենք Global ROM տարբերակ առասարակ չենք դիտարկում, դա այն պրաշիվքեն չի, որի վրա կարելի է օբյեկտիվ համատակամներ անցկացնել, կներեք իհարկե։ Так, մեզ հարցնում են մեր մրցակից կազմակերպություններից մեկի մասին, ինչ կասեք։ Հրանտ ջան, դա առհասարակ գործնական էթիկայից, էթիկայից դուրս է, որ մենք կոնկրետ մածացույց անենք ինչ-որ մեկին, ասենք ինքը լավնա կամ ինքը վատնա։ Դուք պետքա ասեք դա, գնորդները պետքա դա ասեն, իրենք լավն են, վատն են, իրենք չէ, առհասարակ ցանկացած այլ կազմակերպություն, նույնը ոնց որ ասում են Note AM-ի մասին օրինակի համար, առհասարակ ոնց որ ասած Հայաստանում այդ բիզնես կուլտուրան պետքա լինի, էլի, որ մի կազմակերպությունը չպետքա ասենց զրռ յավնի մյուս կազմակերպության վրա փորձի ցեղ լցել, այդ հին կարգերից մնացած բանը, այն որ կհիշեք, մինչև հեղափոխությունը, այն որ ասեն կային ինչ որ արտոնյալ մարդկանց բիզնեսներ, ու այդ բիզնեսների համար աշխատող Facebook-ում վճար ովի կոմենտ գրող խմբեր, ովքեր որ մնացած փոքր ու միջին բիզնեսներին օրինակի համար, ինչպես նաև Note M-ի փորձում էին անընդհատ, հիմա էլ են փորձում, ասեմ ձեզ, փորձում են անընդհատ ինչ-որ արհեստական ցեղ լցել, արհեստական տպավորություն ստեղծել, որպեսզի ավելի մրցակցային իրանց ֆիրմաները լինեն կամ իրանց էլեկտրոնիկաների խանութները ավելի մրցակցային Երևան, եւ իրենք կարողանան ավելի թանկ ապրանքները վաճառել, որովհետեւ իրենց ռեյտինգը ավելի բարձր է։ Հիմա այդ իրականությունը չկա, ինչպես փորձը ցույց տվեց երկու շաբաթ առաջ, նույնիսկ քաղաքական գործիչներից մեկի օրինակով, Տիգրան Ավինյանին, եթե կհիշեք,
Ահա, տեսեք, վերջապես մեր մոտ պատասխանը վերջացավ, մի հատ ուղակի նայենք, էլի անտուտուի տեստը նայենք, տեսեք, սա չինականն է, սա եվրոպականն է, ուշադրություն դարձրեք, արդյունքները վերջապես բրծավ, անտուտուի տեստը անտուտուի տեստը տևեց, տևում է 5 րոպե, 7 րոպե, տևում է, տեսեք, 128,000 միավոր հավաքելա չինական տարբերակը, 140,000 միավոր հավաքելա եվրոպական տարբերակը։ Սա ևս մեկ ապացույց է, որ չինականը, ուզբեկականը, չգիտեմ ինչականը, պետք է եվրոպականից տարբեր լինի։ Դրա համար էլ սա ավելի էժան է հարգելիներս, եթե մենք այս սմարթֆոնը վաճառենք, մենք պետք է վաճառենք իրան 80-ից 85,000 դրամով, նույն գնով ինչ որ AliExpress-ում է։ Հասկանում եք, որակական տարբերություն կա, որ զր տարբեր է, իրականում զր կներեք այդ արտահայտությանս համար տարբեր է։ Так, եւ վերադառնամ ասացից, տեսեք, ինչի բերեցի Տիգրան Ավինյանի օրինակը, որ Տիգրան Ավինյանի հասցեին վերջերս ինչ որ կոմենթ էին գրել, որի արդյունքում դատական գործ էր սկսվել եւ այդ դատական գործը ավարտվել էր բարեբախտաբար ավարտվել էր արդարության հաղթանակով եւ փորձը ցույց տվեց որ այդ մեխանիզմը սկսել է աշխատել օրինակի համար, իսկ մենք ունեցել ենք դրա հակառակ փորձը, երբ այդ բաները փորձել են անել Node.js-ի նկատմամբ, բայց դատարանները ոչ մի կերպ դա չէին արդարացնում, այսինքն ոչ թե չէին արդարացնում, այլ անում էին այն ճանապարհը, որը որ հնում ակտուալ էր, եկեք sense ասեմ եւ թող սա լսեմ բոլոր այն դատավորները, ովքեր որ ստորագրել են դրա տակ։ Հարգելի դիտողներ, ներողություն, A80-ն են հարցնում, A80 շուտով ունենալու ենք, սպասում ենք եվրոպականը ներկայացնելու ենք, A80-ը ֆանտաստիկ սմարթֆոնը առասարակ պատմելու ենք, անպայման ցույց ենք տալու։ Սարգիս Եսայանը Mute Lite-ի մասին է հարցնում։ Սարգիս ջան, 3 կամ 4 ռևյու ենք արդեն արել մեր Facebook-ի էջի վիդեոների մեջ, շատ հետաքրքիր սմարթֆոն է Mute Lite-ը։ Կարող եք ուղղակի մեր Facebook-ի վիդեոների հատվածում նայել, դիտել, կտեսնեք եւ ահա, նորից հարցնում են եվրոպական ասելով ինչի նկատի ունեք գլոբալ վերսիան։ Ոչ, Մարտուն ջան, գլոբալ վերսիա լինում է նույնիսկ չինականը։ Գլոբալ վերսիան դա ընդհանրապես ծրագրային ապահովումն է։ Մենք խոսում ենք սմարթֆոնի մասերի եւ հավաքման որակի մասին։ Գլոբալ վերսիան դա չի նշանակում, որ դուք գնում եք Եվրոպայի համար արտադրած կամ Ամերիկայի համար արտադրած սմարթֆոն։ Գլոբալ վերսիա դա նշանակում է, որ ցանկացած երկրում այդ սոֆթը կարա ակտիվանա, բայց ո՞նց կաշխատի ինքը ըստ իր որակի։ Այ այդ արդեն ձեր խղճի վրա, այսինքն վաճառողի խղճի վրա, ներեգություն։ Так. Գնացինք առաջ, կարծես թե հարցերը վերջացան, բոլորին պատասխանեցինք եւ տեսեք, այս ընթացքում մենք նույնիսկ խաղում ենք PUBG-ն առանց կտրտելու, խաղում ենք բարձր FPS-ներով, հաստատ շատ հաճելի է։ Մի փոքր փորձեմ ցեզ, տեսեք ցեզ պարզությունը նայենք, էլ այստեղ լրիվ կարելի է այս շութերը խաղալ, հարգելի դիտողներ, միանշանակ խորհուրդ ենք տալիս, եթե խաղալ սիրում եք, օրինակ եթե ցեզ պատրաստ եք այսքան գումար վճարել, այսինքն գնել ֆլագման ունենալ, ես անձամբ սիրահարվել եմ S10-ի ու S10+-ի վրա եւ մեծ հավանական անությամբ իմ սմարթֆոններից մյուս սմարթֆոններից մեկը լինելու է կամ OnePlus 7 Pro կամ Galaxy S10 Plus եւ բոլոր նրանց, ովքեր հնարավորություն ունեն սա գնելու, շեշտում եմ այս հնարավորության պա, որտեղ ինքը իրականում են բարձր level-ի ապրանքներ են եւ ես այն գնային սեգմենտն է, որտեղ մարդկանց մի մասը նույնիսկ ասում է՝ լավ, այդքան փող տամ, ուրեմն iPhone կառնեմ, կարծես iPhone-ն էլ Rolls-Royce-ն է երևի, ոչ, այդպես չի, իրականում այդպես չի, Apple-ը բավական լուրջ մրցակցություն ունի Android-ի սմարթֆոնների հետ, հավատացեք, դա վաղուց արդեն այնպես չի։ Ճիշտ է, պետք է բոլորս միշտ գլխարկ բարձրացնենք Apple-ի առաջ, որովհետև Apple-ը 2000-ականներին առաջինը ներբերեց աշխարհ է սմարթֆոնի ժամանակակից գաղափարը, հետո նոր եկավ Android եւ այլն եւ այլն։ Ես այսօրվա նման հիշում եմ Jobs-ը առաջին անգամ, երբ ներկայացնում էր iPhone 1-ը եւ ինքը չէր պատմում, որ ինչ է, եւ այդ խորդ կտամ առասարակ այդ ինտրոն նայեք անպայման, այդ event-ը, որովհետեւ իրենք շատ հետաքրքիր ձևով ներկայացրեց iPhone 1-ը։ Եթե ժամանակ կունենաք, սա շատ կետարքրի մարքեթինգի մասնագետներին միջայլոց։ Գնացինք առաջ, կարելի ասել, որ PUBG-ի տեստը լիարժեք նորմալ ավարտվել է եւ մենք էստեղ ունենք բավական հետաքրքիր արդյունք։ Ունենք նաեւ շատ լավ display-ի, դա էլ պետքա ցույց տանք, եկեք ցույց տանք 4K վիդեո մի հատ օրինակի համար։ Ես կրկին ուզում եմ ձեր ուշադրությունը server-ը լեսվում, որովհետեւ այս ցուցանիշը դուք պետքա հիշեք, էլի տեսեք 10-11% ավելի մեծ արագություն, իսկ Wi-Fi-ի մեջ կրկնակի արագության տարբերություն։ Գիտեք ինչ, sense մի բան եմ ասեմ, նայ Wi-Fi-ով մենակ չի։ Եթե Wi-Fi-ը ավելի արագ է աշխատում, դա նշանակում է մարդկոցի վրայի ծանրաբեռնվածությունը ավելի քիչ է։ Այսինքն միանշանակ ավելի առողջ հեռախոսը հանդիսանում եվրոպական տարբերակը, ոչ թե չինականը կամ ուզբեկականը, կներեք արտահայտությանս համար։ Տեսեք ինչ լավ վիդեո է այստեղ, իրականում 4K վիդեո է, 2K մոնիտորով բավական լավ գույներ ունենք, բավական լավ վիդեո է իրականում, գույների խաղը շատ լավն է, փորձեմ այստեղ ֆիքսված պահել, ուղղակի որպեսզի լավ տեսնեք։ Տեսեք ձայնը շատ լավն է, ինչ ճիշտ է, ճիշտ է, սերիա, չէ՞ ձայնը։
մենք ստերեո ունենք եւ այստեղ սելֆի կամերա ունենք, իմիջիալս բավական լավ որակի սելֆի կամերա ունենք, մատ ուշադրություն դարձրեք էլի դետալներին, շատ հաջող է իրականում վիդեոն։ Հրանտի հարցին պատասխանեմ, Հրանտ ջան, ես երևի դուք ուշ եք միացել եթերին, ես բավական երկար պատմում եմ ինչպես կարելի է տարբերել, լինելով ոչ մասնագետ, եւ ասեմ ձեզ, դա բավական բարդ բան է։ Այստեղ վաճառողի բարեխղճությունը շատ կարևոր գործոն ունի, էլի իրականում։ Եվ տեսեք, կարելի ասել, որ սա ամենալուրջ, ամենաերբևիցե իմ տեսած ամենամաքուր դիսպլեյներից մեկն է, առհասարակ ամենահաճելի գույներով, եւ առհասարակ երևի ամենահաճելի սմարթֆոններից, ինչպես նաեւ ձեռքի մեջ պահելու առումով, տեսեք, շատ ինքը թեկուզ եւ մեծ է, բայց բավական քիպլիկ է։ Իմջայս մի բան էլ նշեմ, այսքան խաղացինք PUBG, բայց սմարթֆոնը շատ քիչ է տակացել։ Առհասարակ այս կարգի սմարթֆոնները խաղալուց, այսպես բարակ սմարթֆոնները այսքան խաղալուց բավական լավ տականում են իրականում, իսկ սա համարյա չի տակացել, որովհետև այստեղ դրված է Exynos 9820 պրոցեսորը, որը որ ներողություն Snapdragon 845-ի հետ մրցող համարվող պրոցեսորը հանդիսանում, եւ նորից ուղակի ձեզ ցույց տամ այս գույները, այս background-ը հատուկ ենք ընտրել, ասենց ասեմ, աբլոշկեն հատուկ ենք ընտրել, որպեսզի դուք տեսնեք ինչ լավ որակ ունենք display-ը, եւ ձեզ ասեմ, որ իմիջիալ selfie կամերան նելա բավական լավը տեստավորել ենք, արդեն ինձ թվում է մանրացված ցույց տալ իմաստ չունի, սա ոնց որ ասում եմ, մենք պրասմոտերների համար չենք անում այդ ամեն ինչը, ոնց որ youtuber-ներն են անում։ Եվ գնանք առաջ, այսօր երևի այսքանով սահմանափակվենք, հարգելի դիտողներ, ինձ էստեղ արդեն հուշում են, որ մենք մեզ մոտ ուղակի արդեն չեն կարողանում review-ն շարունակել։ Շատ շնորհակալ եմ բոլորին, որ դիտեցիք, share արեք ձեր էջում, եթե տեսնում եք, եթե հավանում եք այս վիդեոները, որ մենք անում ենք, եւ սպասեք մեր մյուս վիդեոներին, շուտով նորից կլինենք եթերում, ստեսություն ձեզ։